Էկո մոնիտորինգ կենտրոնի տնօրեն Բաղդասար Ասանգարյանը Ամեկ+-ին հայտնել է, որ սա անապատային փոշի է, որը գալիս է Սիրիայի եւ Իրաքի անապատներից։ Անցյալ տարի էլ կարմիր փոշի է եկել, որը ոչ մի վտանգավոր բան չկա։ Ուղղակի մարդկանց մտահոգություն է պատճառում այն, որ սպիտակ փոշին նստում է մեքենաների վրա, ասել է նա։ Բնապահպանները հակառակը գտնում են, որ այս ամենը արտանետումների հետևանք է։ Ամեկ+-ը զրուցել է նաեւ քաղաքացիների հետ։ Ամբողջ հանրապետությունը մեծ փոշին չեմ կարող ասեմ, բայց շատ անհանգստացնում է։ Ես չեմ անում ինչի պատճառով, բայց գիտեմ, որ իհարկե բոլորի վրա էլ ազդում է, մանավանդ պոլիարտրիտով, որ հիվանդությունն է։ Ամենուրեք փոշին խանգարում է եւ էկոլոգիական բնապահպանական տեսակետից եւ մարդու առողջության հետ կապված։ Այսօր Ամեկ+-ի հյուրն է Ինգա Զարաֆյանը, շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Գոնե դուք կարող եք բացատրել, սա ինչի հետևանք է իրականում, դա անապատից եկող փոշին է, թե արտանետումներն են։ Մենք այսօր ստացել ենք ախազանքներ տարբեր մարդկանցից եւ ոչ միայն Երևանից, Արմավիրից, Ռազդան քաղաքից, Լուսակերտից եւ իրոք Խուճապի մոտ իրավիճակն է այդ փոքր քաղաքներում, որովհետև նրանք ընդհանրապես զրկված են ինչ-որ տեղեկատվության, դիմել են փրկարար ջոկատներին եւ ոչ մի տեղեկատվություն չեն ստացել։ Ես կարող եմ մենակ մի բան ասել։ Մենք ունենք 2008 թվականի այդպիսի մի որոշում։ Խնդրում եմ կարդալ այդ որոշումը։ Կարող եք ներկայացնել բովանդակությունը մթնոլորտի նորմատիվային աղտոտվածության, կլիմայի փոփոխության եւ օզոնային շերտի վիճակի հետ կապված վտանգավոր հիդրոօթերոթաբանական երևույթների կանխատեսման, ազդարարման եւ արձագանքման կարգը հաստատելու մասին։ Ինչ է իրենց ներկայացնում սա։ Այսինքն մենք 3 տարի առաջ ընդունել ենք, մեր կառավարությունը ընդունել է որոշում, համաձայն որին մենք ամեն մի պաշտոնյաների եւ պաշտոնական հաստատություն պետք է իմանա, ինչ պետք է անի, այսինքն ով պետք է աղազանգի, ով պետք է կանխատեսում անի եւ այլն եւ այլն։ Այդ որոշումը մնաց թղթի վրա, որովհետեւ մենք տեսնում ենք, որ բնապահպանության նախարարությունը մեզ բացատրություններ է տալիս, որ դա փոշի է, ուղղակի փոշի է, ոչ մի վտանգավոր եւ տարբեր նյութեր չի պարունակում, ընդ որում անալիզները դեռ պատրաստ չեն։ Հիմա ինչի վրա նրանք կարող են այդպեսի հայտարարություն, ինչի հիման վրա։ Պարզապես տեղյակ չեք։ Մենք դիմել ենք մոնիտորինգ կենտրոնի եւ մեզ պատասխանել են նույն բանը, ինչ որ պատասխանել են ձեզ, որ դա արաբական անապատների եկած փոշի է։ Կարող է այդպես լինի, բայց եզրակացությունը մեկը։ Մենք մեր կառավարական մարմինները չեն աղազանգել, չեն զգուշացրել մարդկանց, որ նրանք կամ հանգիստ լինեն, կամ ընդհակառակը, եթե դա արդեն փոշին վտանգավոր է տարբեր մարդկանց համար, ով որ ունի օրինակ ասթման կամ ալերգեն եւ այլն, պետք է զգուշացում լինի, որ այդ մարդիկ փողոց դուրս չգան։ Հետո ես կասկածի տակ եմ դնում այդ 2.5 գերազանցում, նորմայի գերազանցում։ Մենք ունենք այդպիսի գերազանցում Ռազդան եւ Չերենցավան քաղաքում բարբերաբար, ասիկն դա ասենց իրանց համար նորմալ վիճակ է։ Եթե այդպիսի վտանգավոր բան չի, ինչի մարդիկ չկարողացան ուղղակի դուրս գալ փողոց, շատված գալով իրան եւ ստիպված եղել են վերադառնալ տուն, չգիտեմ մասկներ հագնել եւ այլն։ Այսինքն դուք նաեւ նման ահազանգեր ունեք քաղաքացիներից։ Այո, մենք ունենք ոչ ճիշտ ասած դա Երևանի չի, սա Ռազդանի քաղաքից է, որ այնտեղ մարդիկ շատ վատ են զգացել։ Այսինքն տեղեկություն չստան, ոչ թե միայն տեղեկություն չեն ստացել, նրանք զգուշացված չեն եղել, որ պետք է զգուշ լինեն եւ փողոց դուրս գան։ Այդ առաջին։ Պաշտոնական տվյալներով նաեւ ասում են, որ նման իրավիճակ եղել է, այսինքն դեղին անձրև վերջերս եկել է Բաքվում եւ այլն, այսինքն տարածաշրջանի մյուս երկրներ է հասել փոշին։ Դուք ունեք տես տեղեկություններ։ Մենք ունենք այդպիսի տեղեկություն, բայց ուզում եմ ասել, որ Երևանը էկոլոգիապես պատրաստ չէ այդպիսի իրավիճակին։ Այսինքն մի փոքր նույնիսկ եթե մի բան լինում է Երևանում, որպես քաղաք, ինքը էկոլոգիապես պաշտպանված չի։ Եվ եթե մենք խոսում ենք արտանետումների
մասին մենք կարծում ենք, որ այդ փոշի ամփը, որը փաստորեն փակել է Երևան քաղաքը, դա կարող է իր մեջ ներգրավի եւ մեր տրանսպորտի արտանետումները եւ մեր 552, որը քիչ չէ Երևանի համար, տարբեր ձեռնարկությունների արտանետումները, փաստորեն վերահսկողություն չկա եւ եթե մենք այդպես կումուլյատիվ էֆեկտ ստանանք, ապա մենք պետք է տեսնենք, որ դա միայն փոշին չի, որ ազդում է մարդկանց առողջությանը։ Այսինքն դուք չեք հերքում, որ իսկապես փոշի կա, պարզապես նշում եք, որ նաև արտանետումներն են դրան ավելացել եւ իրավիճակը ավելի Փոշին մենք տեսնում ենք մեր աչքերով, չենք կարող հերկել։ Ուրիշ բան, որ մենք չենք հասկանում, ոնց կարելի ասել, շատ անվտանգ փոշի է, որ եկել է մեզ մոտ Լիվիայից, բայց դուք գիտեք Լիվիայից ինչ փոշի է եկել։ Facebook-ը արդեն կարելի ասել պայթում է։ Բացի զգուշացումից, մեր կառավարությունը ինչ կարող է անել, որ չի ասել, բացի քաղաքացիներին զգուշացնելուց։ Առաջի հերթին դա պետք է անպայման էքսպրես անալիզ անել եւ պարզվել իրականությունում ինչ կա այդ փոշու մեջ։ Իսկ այդպեսի անալիզ կառավարությունը դեռ չի ներկայացրել։ Ոչ մեզ, ոչ մեկի։ Հաղորդագրության մեջ նաև ասում է, որ վաղը այլևս այդ անձրևները չեն լինի։ Վստահում եք, թե ոչ, լինելու դեպքում ինչ եք պատրաստում անել։ Գիտեք, եթե մենք արդեն ստացել ենք պաշտոնական հաղորդագրություն, որը ասվում է, որ այդ փոշին վտանգավոր չէ առանց անալիզի, ուրեմն եզրակացություններից, ուրեմն այստեղ վստահելու կամ վստահելու հարց արդեն անիմաստ է։ Պարզը, որ պետք է անպայման անկախ անալիզ արվի։ Իսկ դուք որպես բնապահպան ինչ եք անում նման իրավիճակներում։ Գիտեք ինչ, մենք պայքարում ենք, որ Երևանը գոնե մի քիչ պատրաստված լինի եւ Երևանին այրան էկոլոգիան վերադարձած լինի։ Եթե մենք ունենայինք այդ կանաչ գոտիները եւ թե մենք նորմալ ծառեր ունենայինք, որը վաղտին եղել է, իհարկե մենք այդպեսի ծանր վիճակի մեջ չենք գտնվի։ Լավ, ենթադրենք դա հասարակական, ոնց որ նրանք են ասում, անվտանգ փոշ է։ Բա որ մի քիչ վտանգավոր փոշ լինի։ Ինչ մենք պետք է անենք, ասպես պետք է նստենք եւ սպասենք, որ այդ փոշին մեզ էլ իր մեջ ընդգրկվի, ես չեմ հասկանում։ Հուսով ենք կառավարությունը ձեր բարձրացած հարցին անպայման պատասխան կտա եւ քայլեր կձեռնարկի։ Շնորհակալություն մեր